Ողջ ու բոլորին, ապրեք որ միացաք, հիմա մեր սկսնակում հետ պետք է վարենք եթերը ինքներս միանա։ Ալո, բարև ձեզ։ Ապրես որ միացար, ողջ ույն։ Ողջ ույն եք ջան։ Լավ, մերսի, դուք ոնց եք։ Շատ լավ, տրամադրություն է։ Շատ լավ, անհամբեր սպասում է եթերին։ Ես էլ էի շատ սպասում։ Բարև բոլորին, ապրեք շատ, որ միանում եք, ընթացքում ինձ թվում է մեզ էլի աղջիկներ կմիանան։ Լերաջան, ներկայանամ ես սկզբում, հետո դու ներկայանաս։ Լավ։ Ես Նեկտարինան եմ, շատերը արդեն ծանոթ են, հատկապես իմ հետևորդները կամ իմ գործընկերներով, որ հիմա այստեղ են դիտում են։ Ես համագործակցում եմ ցանցային մարքեթինգի մի պրոյեկտի հետ, որի մասին կխոսանք ընթացքում, համագործակցում եմ արդեն 2 տարի, մերսի շատ, կոմենտներ եմ ընթացքում կարդում, համագործակցում եմ արդեն 2 տարուց, մի փոքր ավել, և եկել եմ պրոյեկտ շատ շատերի պես կարծրատիպերով ու դուրս եմ եկել հետ այդ կարծրատիպերից ու հիմա շատ շատ շնորհակալ եմ իմ նաստավնիկին, որ ինձ ցույց տվեց այս հնարավորությունը ու ես արդեն համագործակցում եմ, ունեմ բիզնես, համատեղում եմ նաև իմ աշխատանքի հետ, բայց ունեմ իմ ստաբիլ աճող եկամուտը, որը որ անկախ ամեն ինչից ես զարգացնում եմ, անգամ ես մեր իրավիճակում, հա, մի փոքր sense խառը մեր օրերում, որը որ տիրում արդեն մի քանի ամիս, ես շարունակում եմ զարգանալ, զարգացնել իմ բիզնեսը, անում եմ իմ աշխատանքը տանից առանց որևէ խնդիրների։ Հիմա կուզենամ, որ դու էլ ներկայանաս մեր հետևորդներին, հա, ով մեզ դիտում է, շատ ուրախ եմ, որ միացել ես։ Մեծ սիրով, ես էլ եմ ուրախ։ Ես Լերան եմ, 24 տարեկան, աշխատում եմ մեզ մոտ, մասնագիտությամբ մանկավարժ եմ, մանկապարտեզում եմ աշխատում, ուրախ եմ, որ նաև դարձա ձեր ընկերության անդամ, ուրախ եմ, որ աշխատում եմ արդեն, չնայած որ նորեկ եմ դեռ, ձեռք եմ բերել ձեզ մոտ ընկերությունում շատ ընկերներ, ինչը որ ինձ ավելի շատ է ուրախացնում։ Ուրիշ ապրում եմ։ Ես վստահ եմ, որ պրոյեկտում դու կբացվես, շատ նոր բաներ քեզ համար կիմանաս, որովհետև ես էլ եմ եղել նորեկ, ես էլ եմ անցել այդ ճանապարով, նենց չի, որ ինչ որ մեկը ճանապարով չի անցնում, ասեմ, որ շատ ինքս փոխվել եմ ներքուս, հա, ավելի, չգիտեմ, ավելի համարձակ եմ դարձել, ավելի, եթե առաջ ես դժվար ինձ պատկերացնեի, ինչ որ sense online հարթակում շփվելիս, ուղիղ եթերներ անելիս, դե 2 տարի առաջ ես կյանքում ուղիղ եթեր այդ կնոպկայի տեղն էի չգիտեի, որ մտնեի ուղիղ եթեր անեի, ինձ մի տեսակ չէի պատկերացնում, բայց ասեմ, որ ցանցային մարքեթինգը տալիս է այդ հնարավորությունները, ու քանի որ մենք ապրում ենք 21-րդ դարում, այն ոնց որ մեղք է ուղղակի, կարծում եմ, այս հնարավորություններից չօգտվելը, ու սենց ոնց որ անտեսելը։ Նշեմ, որ մենք համագործակցում ենք Faberlic ընկերության հետ, հիմա շատ-շատերը կարող մտածեն, ոյ, Faberlic, էս ինչ են անում, ասեմ, որ ես էլ եմ այդ նույն մտածելակերպն ունեցել, դու օրինակ ինչ ես մտածել, երբ լսել ես կողքից Faberlic? Դե ոնց որ մնացածը, մտածել եմ, չգիտեմ, ներդրումներ են, բիզնես տարբերակին ճիշտ ծանոթ չէի, բայց լսել էի, որ բիզնես տարբերակ ունի նաև Faberlic-ը, որ ընդեղ անպայման ներդրումներ պետք է դնեն գումար վաստակելու համար, ու ամենաառաջինը, որը ինձ միշտ վանում էր, որը լսում էի, ինձ թվում էր արկ վաճառք, այսինքն ցենս տոպրակներով գնում ենք տնետուն ու սկսում ենք վաճառել ինչ որ բան, ու այդ էր, որ ինձ միշտ վանում էր, ես չէի ուզում լսեի, միչև որ
չիմացա իմ նաստավնիկից, թե իրականում ինչ է իրենից ներկայացնում։ Ոչ ճիշտ պակաս ինֆորմացիայի պակասից էր նման կարծիք ձևավորվել։ Իրականում մի քանի տասնյակ գուցե տարի առաջ հենց այդպես էլ եղել է, Faberlic-ն եղել է այդ վաճառքը, Faberlic-ը չի եղել բիզնես տարբերակով, որովհետև ընկերությունը բավականին հին արդեն, 20-ից ավել տարիներ կա, ու հաստատ 20 տարի առաջ օնլայն հարթակում աշխատանքի մասին ոչ ոք չէր մտածում, չէր պատկերացնում, որ հնարավոր է երկրից երկիր ինչ-որ աշխատանք, գործունեություն ծավալել եւ գումար վաստակել։ Ես երբ որ ստացա առաջարկի նաստավնիկից, ասեմ, որ ստացել եմ առաջարկ 1.5 տարի հետո նոր գրանցվել եմ, ու մի բանի մասին եմ միշտ փոշմանել, ու բոլորին հիմա հորդորում եմ իմ սխալը չկրկնել, մի կորցրեք այդ ժամանակը, որովհետև ես հաստատ արդեն շատ մեծ բաների, ավելի մեծ բաների հասած կլինեի, եթե երկար ես մտածել եք։ Հա, ես երկար եմ մտածել, ու միշտ երբ շփվում եմ մարդկանց հետ, տեղեկացնում եմ, հա, այս հնարավորության մասին, որ ասում են կմտածեմ, ասում եմ ինձ տես, քեզ տղջամ, մի մտածի նման։ Ես գիտեք երբեք, ես էլ եմ հոպես մտածում, որ դա արքու վաճառք է, որ ես պետք է ինչ-որ վաճառեմ, որ Faberlic-ը միայն կոսմետիկա է, ի՞նչ եմ անելու այդքան կոսմետիկան ես, ես չեմ առնում այդքան շատ, ու հաստատ ինձ այդքան պետք չի գալու, կարամ մեկ ուրիշից գնեմ ուղակի, հա, թեկուզ ինքը լավն է, թեկուզ բան չունեմ ասելու, բաբշե չեմ առարկե որակի բանի պահով, չեմ կասկածել, որտեղ չեմ փորձել, եթե չեմ փորձել, ոնց որ իրավունք չունեմ կասկածելու։ Միակ մտավախությունս եղել է, որ տեսականին փոքր է, ու ես հաստատ կոսմետիկայից այդքան չեմ օգտվում, եւ որ պետքա վաճառք անեմ, այդ մի քիչ ինձանից հեռու է, ես հաստատ չեմ կարող անեմ, ու ես միշտ այն նախանձով եմ նայում այն մարդկանց, ովքեր ոչ ամեն ինչ կարում են վաճառել, ամեն ինչ։ Բացվում իմաստով կան տենց մարդիկ, ովքեր ամեն ինչ են կարող անել վաճառել։ Հա, ու ընդունելով իմ, չընդունելով սկզբում իմ նաստավնիկի առաջարկը, ես իրան մնացի հետևորդ, ես իրան հետևում էի, ու նաև մենք ծանոթներ ենք, շատ մտերիմ ենք, ես ոնց շատ մոտիկից էի տեսնում իր հաջողությունները, ուրախանում էի անկեղծ, բայց այնվոր 1.5 տարի բաբշե չէի մտածում, որ կարամ իրա հետ այդ ճանապարհն անցնեմ, այդ հաջողությունները իրա հետ իսեմ, եւ մի օր սենց այնվոր դեպրեսիոն, ինչ-որ մելանխոլիկ վիճակ էր, նստեցի մտածեցի, ասեցի, բայց կարելի է, հա, ընկերությունը շատ մեծ տեսականի ունի, ես էլ եմ կոմենտներ տալու, կարելի է, կարելի է նաև ինչ-որ փոփոխություն անել, հա, օրինակ ես 1.5 տարի առաջ ու հիմա, հա, այդ պահին, որ մտածում էի, իմ մոտ ոչինչ չէր փոխվել, ես նույն իմ աշխատանքին գնում էի, նույն իմ հոբիով զբաղվում էի, իմ մոտ ամեն ինչ նույնն է, իսկ իմ նաստավնիկի մոտ շատ-շատ բաներ էին փոխվել, ահավոր շատ, ու ես ուզեցի փոփոխություններ, ես ուզեցի, որ ինձ մոտ էլ ինչ-որ փոփոխություններ լինի, իմ կյանքը ավելի գունավոր դարձնեմ, իմ կյանքը լինի փոփոխություններով, հետաքրքիր, ասեցի ինձ գրանցի, նշեմ նաև, ինքը, չգիտեմ, նայում աչինայում կամ հետո կնայի չինայի, ինքը իմ առաջարկը գրանցվելու լուրջ չընդունվեց, ու ես 10 օր հետո եմ նոր գրանցվել, էլի դանդաղ եմ։ Հետո գրանցվելով ես մտածելա, որ հաստատ չես քո որոշման մեջ, այնքը մտածել էր, որ լուրջ չեմ ասում, չկատակ եմ անում, եւ գրանցվելուց հետո նախ ամենաառաջին բացահայտումն ինձ համար տեսականու մեծությունն է, որ ես մտածա, որ ոչ միայն կոսմետիկա է, այլ նաև շատ-շատ բան է, տան մակրոգ միջոցներ, ոչ փոշիներ, հագուստ, հագուստի մեծ տեսականի, ինձ համար շատ-շատ զարմանալի էր այդ փաստը, ու սկսեցի արագ-արագ ամեն ինչ ուսումնասիրել, առաջին պատվերից հետո սիրահարվեցի ուղակի որակին, որովհետև ինքը արտակարգ էր, եւ այդպես սկսվեց իմ գործունեությունը։ Հիմա գիտես ինչ էի ուզում հարցնեի, օրինակ
դու որ եկել ես պրոյեկտ, եղել է կարծրատիպերով, քո մոտ ոնց որ ինձ մոտ։ Իա նշանը։ Քո այդ անցումային պահը ոնց է եղել, ինչ է ինչից հետո եղավ։ Ասեմ, ուրեմն մենք օգտվում ենք մեր ընկերության ապրանքատեսականուց, հա, ավելի շուտ մայրիկս, ինքը միշտ գնումներ էր կատարում, բայց մեր բարեկամի մոտից, հա, ով որ աշխատում էր երկար տարիներ, ու ես արդեն ծանոթ էի Faber-Lite ընկերությանը, արդեն ծանոթ էի, որտեվ մայրիկս միշտ տան մաքրող միջոցները մեր ընկերությունից էր ժամանակ օգտվում, արդեն ծանոթ էի, ու երբ որ առաջ անգամ պատմեմ ոնց իմացա, հա, ոնց որ աշխատանքի տեղ, ոնց որ աշխատանքի համար մեզ հրավիրել էին, մենք կոլեկտիվով հավաքվել էինք, ասեմ, որ ինձ հրավիրելա մեր իմ կոլեկտիվից իմ Անին, իմ նաստավնիկս Անի Մակարյան, ողջույն, հրավիրեց ինձ, պատմեց շատ ոգևորված, պատմեց ուրեմն ընկերության մասին, հնարավորությունների մասին, բիզնես տարբերակի մասին, որը որ ես շատ հավանեցի, շատ, այսինքն ոչ միայն օգտվել, հա, նաև կարողանալ համատեղել ու սկսել բիզնես, լսեցի ու զարմացա, որ բա խիեմ ես միջև այդ ուրիշ լրիվ բաներ մտածել ու լրիվ սխալ տեսանկյունից եմ նայել այդ կազմակերպությանը ու եւ այլն, ինքը պատմեց, իհարկե կողքից կային լիքը նստածներ, Անին էլ երևի կհիշի, ուրիշ ձև լրիվ արձագանքեցին, լրիվ ուրիշ ձևն եք, այն որ խափում են ձեզ, ինչ որ ներդրումներ եք անում, դուք լիքը բաներ կկորցնեք եւ այլ, ես հենց ապշած նայում եմ էլի ու լսում եմ եւ Անին եւ կողքի կարծիքները, թե ինչ են լսում ու հենց միավոր ժամանակ զրույց են ունենում, ու ես հասկացա, որ ես կփորձեմ անպայման, ես կուզեմ անպայման ու կուզեմ նաեւ աշխատել, եթե չստացվի ոչինչ, բայց ամեն ինչ կանեմ, որ ստացվի ինձ մոտ։ Ու երբ որ արդեն Անին ինձ ներկայացրեց, ինչ հնարություններ է տալիս Faber-Lite ընկերությունը մեզ համար, հա, ինչքան աճ կարող ենք մենք ունենալ, ես մտածեցի, ինչու չփորձել, եթե ոչ ես, ապա ով։ Ու նայելով զուգահեռ ենք անայնց, ովքեր այդ պահին տեսնում ես իրանց աճը, հա, թե ինչքան են իրանք աճել, ինչերի են հասել, ի մոտ արդեն ձևավորվում է, սենց չեմ ուզում, բարի նախանց, հա, նախանց չէ, որտեվ ես չեմ նախանձում, պարզապես բարի, որ եթե իրանք հասել են, ինչու ես չհասնեմ, եթե իրանք կարողացել են, ես ինչի չպիտի կարողանամ։ Ուրեմն ես որոշեցի անպայման գրանցվել, Ես անգամ հիշում եմ, որ ուզում էինք այդ պահին գրանցվեինք, չնայած որ կատալոգի վերջ էր, չսպասենք հաջորդ կատալոգի սկզբին, բայց всё же սպասեցինք հաջորդ կատալոգի սկզբին, ես անպայման գրանցվեցի ու չեմ փոշմանում, ես շատ ուրախ եմ, որ ձեռք եմ բերել իքը ընկերներ, ուրախ եմ, որ ձեռք եմ բերել շատ լավ ուսուցում, ինձ մոտ միշտ կար այդ աճը, հա, չգիտեմ, ես միշտ ուզում էի սենց առաջ գնալ, բայց որտեղ հնարավորություններ ցույց տամ, որտեղ ես կարամ զարգանամ աճեմ, ես չէի կարում իմ համար բացահայտել, մինչև որ չընդունեցի Անի առաջարկը ու հիմա ես այստեղ եմ։ Նաստավնիկը տեկավ եւ ողջունում եմ ես, ողջույն, բարևան ջան, բարև բոլորին, ապրեք, որ միանում եք երեխեք, հուսամ հետաքրքիր է, շատ լավ բան նշեցիր, Լերա ջան, որ այստեղ կա ուսուցում, անվճար, ես էլ էի շատ ոգևորվել, չէի պատկերացնում, որ այսինքն ին մոտ, ես նենց էի մտածում, որ ինձ պետք է ին նաստավնիկը ուղեկցի, ինքը մենակ ինձ ուսուցանի ու տա ինֆորմացիա օգնի, բայց պրոյեկտ գալով հասկացա, որ այստեղ ուսուցումն ու աջակցությունը բոլորի կողմից է ու մի մեծ կոլեկտիվ է, խոսքը հենց կոնկրետ մեր թիմի մասին է, մեր տնորենի թիմի մասին է, որը որ շատ համախմբված է ու ինձ միշտ էտի զարմացնում է, որ չկա տենց հարց, որ դու ինչ-որ մեկին դիմես ու քեզ չօգնի, ինչը որ սովորական, հա, սովորական աշխատանքի ժամանակ շատ հազվադեպ է, որովհետև մեր աշխատանքում կա կոնկուրենցիա, սովորական ցանկացած ոլորտում կա կոնկուրենցիա, այստեղ
Կոնկուրենցիան մի քիչ շատ ավելի քիչ է։ Ինձ թվում է ամենամինիմալ տարբերակով այստեղ կոնկուրենցիան, որովհետև մենք օնլայն ենք աշխատում ու ոնց որ ամբողջ աշխարհով մեկ ենք աշխատում։ 42 երկրների հետ է համագործակցում Faberlic-ը ու կարծում եմ 42 երկրներից մարդ ներգրավելը կամ աշխատելը այդ երկրներում այդքան մեծ կոնկուրենցիա չի, որպեսզի ինչ որ ես մեր մեջ լինի կոնկուրենցիա։ Մենք շատ համախմբված թիմ ենք, ինչը որ շատ-շատ ուրախացնում է։ Վստահ եմ դու էլ, որ երբ որ միացել ես պրոյեկտին, քեզ տպավորվել է, չէ՞։ Միանշանակ, ես որ գրանցվեցի, արդեն չատում երևում էի, հա, որ ողջունեցի բոլորին, ու իհարկե նաստավնիկս ինձ ներկայացրեց, բոլորում միասնական սենց ուրախ, ջերմ, մաղթանքներով, կոմենտարիաներով ընդունեցին ինձ, ու բոլորը առաջարկեցին իրենց օգնությունը, ինչը որ ինձ շատ դուր եկավ, շատ։ Այսինքն մենակ ես մենակ չեմ կարող դիմել մենակ իմ նաստավնիկին, հա, օգնության դեպքում կամ հարցերի դեպքում, բոլոր աղջիկներին մեր խմբի կարող եմ դիմել ու վստահ եմ, որ կօգնեն ու օգնել են միշտ։ Զանգելում նաստավնիկս ինչ որ անհասանելի է կամ զբաղված է հեռախոսը ցույց տալիս, զանգելում ուրիշ մեր աղջիկներից, հա, փորձել եմ ինչ որ այդ պահին եթե շտապա եղել, պատասխաններ իմանալու կամ ինչ որ նյութեր կամ եւ այլն։ Ու այդ ինձ շատ է դուր եկել, որ միասնական ենք բոլորս, մեկս մյուսի օգնում ենք։ Ընկերությունը տալիս է մի քանի տարբերակ համագործակցության, չէ՞, նշեցինք արդեն վաճառքը, բիզնեսը, մի փոքր ավելի տենց մանրամասն պատմենք, կոնկրետ, նու վաճառքը պարզ է, մենք վաճառում ենք, առաջին տարբերակը հենց գնորդ տարբերակն է, ուղղակի օգտվում ենք, ասեմ, որ դա էլ է շահավետ ու ինչ-որ չափով եկամտաբեր, եթե խորանաս դրա մեջ, որովհետև դու ունես 20% զերջ, այսինքն 20%-ը ոնց էլ մնում է քեզ ամեն դեպքում։ Դու ունես նվերներ, սպառնավաճառներ, բոնուսներ, այո, հենց հիմա գործում է հագուստի մեծ սպառնավաճառք, որը որ, չգիտեմ, սովորական խանութներում էլ ինքը կա, բայց սովորական խանութից այդքան շահույթ դու չունես, ինչքան որ ունես քո սեփական օնլայն խանութից։ Երկրորդ տարբերակը վաճառքն է, այն որ այս տարբերակում արդեն ես եմ բարի նախանձով նայում այն մարդկանց, ովքեր որ կարողանում են այո, ձեռքի թված մենք գնում ենք առաջ։ Բարի նախանձով եմ նայում այն մարդկանց, ովքեր որ կարողանում են վաճառքանել, դուք ուղակի հրաշք եք, եթե կարաք ինձ էլ սովորացրեք, միգուցե մի օր պետք գա, չնայած ինձ թվում է, որ մարդ մտքին տեղ լինի, երևի եթե ես մտքիս տեղ լինեմ, դա էլ կսովորեմ, որտեղ նեք մի բան ասեմ, եթե ինձ նայում է, ինչի ես չեմ կարում է։ Մի բան ասեմ, ինձ մոտ էլ է ստացվում վաճառքը շատ լավ, չգիտեմ ինչի համար, անկեղծ, եթե սուզեցի այդ մի բանը վաճառեմ, ուրեմն ստացվում է ինձ մոտ, հետո ասեմ, որ մարդիկ, չգիտեմ ինչի համար, շրջապատող իհարկե մարդիկ անծանոթները, չէ, ինձանից միշտ խորհուրդներ են հարցնում, երևի չգիտեմ, որ տեսնում են անթատ հետևում եմ ինձ կամ չգիտեմ, չէ, աղջիկ եմ, ասենց ասած, ուզում են անթատ խորհուրդներ հարցնել, մտածում են, որ ինֆորմացված կլինեմ, ինչ խորհուրդ կտաս իմ աշկի համար, բամազերիս համար ինչ խորհուրդ կտաս այնց, ու ես երբ որ խորհուրդ եմ տալիս, արդեն այս դեպքում ճիշտ կօգտագործեմ խորհուրդս, հա, արդեն խորհուրդ կտամ մեր ուրեմն ապրանքատեսականից, որ օգտվեմ, որտեվ շատ լավ իրոք միջոցներ են, չեմ կարծում, որ օգտվելուց հետո իրանք դժգոհ կմնան, հակառակը նորից ցետ կան ու կասեմ, բայց դեպքում ինչ կարաչարկես Լերա ջան, ու ես ուրախ կլնեմ օգնեմ, մանավանդ որ ինձ մոտ էլ ստացվում է, հաստատ նաև քո բանից է, քո խնամված լինելուց է, քո քեզ հետևելուց է, քո դիրքից է, կարա հագանես ուրեմ։ Երրորդ տարբերակը մեր համագործակցության, դա մեր բիզնեսն է, շատ շատերի մոտ, երբ որ ես ասում եմ բիզնես, իրանց մոտ կրկին, սխալ, ինչ-որ կարծրատիպային վիճակ, չեն հասկանում բիզնես այստեղ ինչ ենք անում, հա, եթե չկա ամենատարածված հարցը, եթե չկա վաճառք, ապա ինչ բիզնես ու որտեղից է ձեր եկամուտները, ով դեռ չգիտի, ասեմ, որ մենք բացարձակապես ոչ մի լումա ներդրում չենք անում,
Faberlic ընկերությունում չկա ներդրումներ, գրանցումն անվճարա, դուք էստեղ գալով այնպես չի, որ պետքա ինչ-որ ներդրում անեք, որպեսզի ունենաք ուսուցում, աճ, ինչ-որ բիզնես տարբերակով համագործակցություն. Faberlic ընկերության մասն է խոսքը, կոմենտարիաններն եմ կարդում. Մենք կոսմետիկա չենք վաճառում առաջան, մենք կոնկրետ կա վաճառք, ընկերությունը ներկայացնում է մեծ լայն տեսականի, վերջերս համալրվել է նաև իտալական կոսմետիկայով, և եթե ցանկություն ունենաք, գրեք անպայման եթերից հետո, կմանրամասնեմ ձեզ, և կտամ բոլոր պատասխանները, կամ ինձ, կամ Լերային կարող եք գրել։ Ինչ դեի ասում։ Հա, որ ներդրումներ չկան։ Ներդրումներ չկան, կան շատ ցանցային ընկերություններ, այսինքն իրենք իրենց ներկայացնում են որպես ցանցային ընկերություն, բայց ունեն շատ ոչ ցանցայինին հարիր պահանջներ, մտածելակերպ, պահանջներ, հա, ապրես, ունեն ներդրումներ ու չունեն պրոդուկտ։ Ցանցային ընկերության ամենաառաջին բանը, որը որ պետք է լինի, դա պրոդուկտն է, երկրորդը չպետք է լինի որևէ ներդրում։ Faberlic ընկերությունը ամենա վառ ներկայացուցիչն է ցանցային բիզնեսի, ինձ համար համենայն դեպս, ես ուսումնասիրել եմ քանի բան իրականում, երբ որ գրանցվել եմ, ինչի համար, որտեղից է գոյանում մեր եկամուտները, մեր ապրանքաշրջանառությունից, ճիշտ է, ինչ ապրանքաշրջանառություն ենք մենք կազմակերպում։ Մենք ոչ թե վաճառք ենք անում, այլ եմ ասում, վաճառքը չի արգելվում, ինք տարբերակներից մեկն է, հիմա ուղղակի մանրամասնում եմ բիզնես տարբերակը, երրորդ տարբերակը, որը որ վաճառք չի ներառում իր մեջ։ Մենք ուղղակի ներգրավում ենք օգտվողներ, ես եկել եմ օգտվելու, դու եկել ես օգտվելու, ես բերել եմ, ասենք, իմ ծանոթներին, քանի որ իրանք տեսել են, որ ես ակտիվ օգտվում եմ, ու իրանք էլ են ուզում օգտվել, դու կարող ես բերես քո ծանոթներին ու քո ծանոթներն իրանց ծանոթներին, եւ այդպես մենք ստեղծում ենք արդեն թիմ, նաեւ աշխատում ենք ոչ միայն ծանոթների հետ, այլ նշեցաք 42 երկրների հետ ենք համագործակցում, այնպես որ անգամ անծանոթին մենք կարող ենք տեղեկացնել ու տեղեկացնում ենք, որ կա նման հնարավորություն, որ կարող եք ուղղակի պարզապես ձեր տան գնումներ, ձեզ անհրաժեշտ բաները գնեք այս խանութից, ձեր online խանութից, եւ ընթացքում վաստակել գումար։ Ստացվում է, որ մեր ավանդական խանութը, սովորական սուպերմարկետը փոխում ենք մեր online ուրեմն խանութի հետ, հա, ու ստանում ենք լիքը բոնուսներ, նվերներ, ինչու՞ չէ, նաև եթե շարունակենք, ստանանք նաև աշխատավարձ ստաբիլ։ Ստաբիլ չէ, աշխատավարձ, որը կունենա նաև աճող, ստաբիլ աճող։ Ինքը ֆիքսված չի, այսինքն ամսվա կտրվածքով դու ֆիքսված գումար չես ստանալու, ես օրինակ աշխատանքի դիմաց։ Հա, դու ստանում ես քո աշխատանքի դիմաց, եթե համեմատենք սովորական աշխատանքի հետ, դու այնտեղ գնում ես, աշխատես, չաշխատես, շատ աշխատես, շատ աշխատես, այն որ հոգով սրտով ներդնես քո ամեն ինչ այդ աշխատանքի մեջ, դու ֆիքսված քո գումարը բարձրացրելու ես։ Իսկ այստեղ ինչքան ունեցար աճ, լավ աշխատես, դու լավ էլ վարձատրվել։ Ինչը որ ինձ շատ ա դուր եկել, շատ, այդ տարբերակը, այդ միտքը ինձ շատ ա դուր գալիս, որտեվ ոնց սովորական, թեկուզ պետական աշխատող, հա, ինչ ուզում ես արա, կաշվիցը դուրս արի, ինձ եվ ուզում ես աշխատի, դու էլ ես տանում նույն աշխատավարձըդ, կողքինդ էլ ես տանում նույն աշխատավարձը, չաշխատողն էլ, այո, իստեղ կարևորը հենց էտա, որ ինչքան աշխատես, այնքան կունենաս լավ աճ ու լավ եկամուտ, այդ միտքը ես շատ եմ հավանում։ Մենք բարձրացնում ենք ըստ թիմային ապրանքաշրջանառության։
Այո, մենք վարձատրվում ենք ըստ մեր թիմային ապրանքաշրջանառության, այսինքն մենք գրանցվելով էստեղ ունենում ենք մեր online խանութը եւ մարդկանց օրդորում ենք օգտվել online եկամուտ մեր աշխատանքի դիմաց։ Online տարբերակը ինձ համար շատ մեծ փրկություն է դարձել արդեն օգտվելու, որովհետեւ ես օգտվում եմ տեսականու եթե ոչ 100%-ից, որովհետև դե բաներ կա, որ նու ինքս չեմ օգտվում, նու ասենք օրինակ մանկական բաժնից, հա, որովհետև բալիկ չունեմ, ու այդպես նվերներ եմ տալիս մանկական բաժինը, ամեն ինչից օգտվում եմ հիմնականում, ու իմ ժամանակը շատ-շատ խնայում եմ։ Խնայում եք։ Դրա, որովհետև չեմ գնում էլ հան։ Դամս դուրս չես գալիս, հերթ չես կանգնում, կասայի մոտ, ինչ-որ ժամանակը չես վատնում։ Գնում տոպրակները քաշտալով տուն, բերելով։ Հենց նոր իմ պապան վերեց իմ պատվերը տուն, ինքը դեռ քարոպկային ուժ է, այս հերվում դրված։ Իդեպ ունենք առաքում տարբերակ։ Այո, առաքում տարբերակ ունենք, որ անգամ պետք չի լինի գնալ ու դաստավկեն, հա, պատվերը տուն վերել, կարող եք պատվիրել անմիջապես տուն ձեր հասցեով կարաքեն, ու դա շատ հարմար տարբերակ է, մանավանդ նաև տնտեսությունների այն մարդկանց համար, ովքեր տանից շատ քիչ կարող են դուրս գալ, ժամանակ չունեն, բալիկ ունեն, զբաղվում են բալիկի հետ, այդ շատ լավ հարմար տարբերակ է, անգամ մարզերում, անգամ գյուղերում։ Այո, ես իմ թիմում ունեմ շատ աղջիկներ, ովքեր որ մամաներ են, 1, 2, 3 բալիկ ունեն, փոքր բալիկներ ունեն, այն որ շատ անհարմար է նախ խանութ գնալը, բայց այն որ ստիպված իրանք պետք է գնան, պետք է գնումներ կատարենք, չէ՞։ Այս տարբերակով, երբ որ իրանք սկսեցին համագործակցել եւ երբ որ այդ քո նշած առաքում տարբերակը ցանկացած մարզում ու գյուղում արդեն մեզ համար հասանելի է, որովհետեւ մենք այնպիսի թիմում ենք գտնվում, որ այդ հարցն էլ լուծվեց։ Այո, Արմին ջան, հենց դու։ Չնայած որ դու Ռուսաստանում ես գտնվում, բայց ամեն դեպքում դու ես մայրիկ, քեզ շատ դժվար է, Արմինես ունի ինքնին շատ բար լիդերներից է ու ունի 3 բալիկ, ու իրան էլ շատ դժվար է հաստատ, որ գնա գնումներ կատարի մանավանդ իր փոքրիկի հետ շատ մենք այնպիսի թիմում ենք գտնվում, որը որ ապահովեց մեր բոլոր մարզերում առաքում դեպի տուն, այսինքն եթե դուք դրանցից հենց մեր թիմում, դուք ունենաք այդ հնարավորությունը ստանալ ցանկացած գյուղում, ցանկացած անգամ ամենափոքր գյուղում առաքում տարբերակ։ Հայաստանի Հանրապետության տարածքով եմ ասում, ցանկացած մարզում, ցանկացած գյուղում մենք ունենք առաքում, ինչը որ իրոք այն որ փրկություն է ուղակի, որ դու տանը նստածանում ես քո գնումը, վճարումդ կատարում ես, ապրանքդ բերում ենք, ես հասնում եմ։ Ամեն ինչ online։ Հա, ու ամեն ինչ online, էլի կշեշտեմ մեր այսօրվա ամբողջ աշխարհով էս իրավիճակը դժվար, դժվար են առումով, որ օրինակ ինձ համար շատ դժվար է գրել ինչ-որ պաշտպանիչ միջոցներ եւ դիմակ, ձեռնոց, հա, եւ այդ ամեն ինչով գնալ խանութ առևտուրան, ահա որ դժվար է, այն որ ստիպված սնունդն ենք այդպես անում, որովհետեւ դեռ չենք գտել այլ տարբերակ, չնայած խանութն ական որ առանցում են նաեւ սննդային, հա, չնայած որ կան, բայց ունենք, հա, կան սննդային հավելումներ, հա, ունենք հավելումներ, ունենք բաներ, ունենք, ունենք, ճիշտ է, լավ նկատեցիր։ Ամեն դեպքում այդ իրավիճակից խուսափելու համար կարելի է նաև այս տարբերակից օգտվել, որը որ ես շատ-շատ եմ հրախուսում ու հորդորում եմ բոլորին, թեկուզ իմ ծանոթներին, որ ասում եմ լավ, պետք է գնամ խանտես, ինչ-ինչ բաներն առնեմ, ասեմ, չես օգնել այդ բանից։ Ես օրինակ 2 տարի է խանութ չեմ գնացել ինչ-որ բան առնել։ Անգամ հագուստս երեք շատ-շատ բաներ գնում եմ online տարբերակով։ Հիմա կա այդ հնարավորությունը ու պետք է ուղղակի օգտվեմ։ Մանավանդ որ նաև կա հնարավորություն նաև գումար բաց տալու։
Դու օրինակ ամենաառաջինը ում ես առաջարկել, ում ես տեղեկացրել ես հայրենիքի մասին։ Ասեմ, երբ որ ես իմացա, պատմեմ ոնց եղավ այդ ամեն ինչը, ես որ առաջ անգամ լսեցի մեր ընկերության մասին, հա, երբ որ արդեն գրանցված էի, եկան միջապես ու կիսվեցի կարծիքներովս, հա, կիսվեցի ոչ թե նրա համար, որ համոզվեմ, որ ես ճիշտ ուղու վրա եմ, որովհետև ես գիտեի, որ ես ճիշտ ընտրություն եմ անում, արել եմ ճիշտ ընտրություն եմ արել, պարզապես այնքան ոգևորված էի ու այնքան ոգևորություն կար մեջս, որ ուզում էի անպայման մեկի հետ կիսվել, որ միասին աշխատենք, որովհետև ես նախանց տեսակովս նախանց մարդ չեմ, էլի, ինչի որ ուզում եմ հասնեմ, փորձում եմ այն մոտիկ իմ ամենամոտիկ մարդկանց հետ հասնել։ Առաջինը ասեցի քույրիկիս, հա, մեծ քույրիկիս, հոպարի աղջկան ավելի շուտ, ինքը միանշանակ հրաժարվեց, ասելով դու աշխատի, տեսնենք ինչ կլինի, հետո ես կգրանցվեմ սենց։ Ես ասեցի, կարող ենք միասին գրանցվել, էլի, եւ աշխատենք միասին, աշխատենք։ Հրաժարվեց, բայց ես էլի չէ, սենց թեվաթափ չեղա ու չուսահատվեցի, հակառակը ավելի ուժերս հավաքեցի, ավելի սենց ինքնավստահ ու հաստատուն մտքերով, քայլերով շարժվեցի դեպի առաջ։ Հաջորդ մարտուն ում հրավիրեցի եղավ ընկերուհիս, ով նաև հարևանուհիս է, ինքը ընդունեց հրավերս, ես իրան գրանցեցի ինձ մոտ ու սկսեցինք աշխատել, մինչև հիմա աշխատում ենք միասին, ինչի համար ես շատ ուրախ եմ, ինքը համոզվեց, որ իրոք մեր ընկերությունը շատ լավ ընկերություն է, միանշանակ շատ լավ որակյալ ապրանքատեսականիով, այդ ձև հրավիրեցի իրեն, ինքը չմտածեց, որ դա կարա վատ կազմակերպություն լինի կամ ընդեղ ներդրումներ եւ այլն, որտեղ ես արդեն գրանցվել էի ու ես արդեն փորձեի իր համար մարդ, ով արդեն անցել այդ ամեն ինչով ու գիտի, որ ընդեղ ներդրումներ չկան, ի տարբերություն մնացած այլ ցանցային մարքեթինգի, այլ բիզնեսի, ոնց որ բիզնեսների հետ, հա, ներկայացուցիչների հետ, որոնք խափում են եւ այլն, ներդրումներ են ու ծանոթ եմ։ Հիմնականում որ ամենասկզբից ինձ ասացին բիզնես տարբերակի մասին, որ բիզնես, Faber-Lic-ում կա բիզնես, ես պատկերացնում էի բուրգը։ Պատկերացնում էի բուրգը, որը ինձ շատ ծանոթ էր, իհարկե ես ինքս չեմ աշխատել, պարզապես ծանոթ էր քույրիկիս միջոցով, հա, ինքն է ժամանակին աշխատել ու ես գիտեի, որ այդտեղ այդքան էլ ոնց էր հաստատուն չի ամեն ինչ, վախեցա, միանշանակ վախեր կային, վախեցա, բայց էլի եմ կրկնում, դա զուտ ինֆորմացիայի պակասից էր, որ ես նման վախեր ունեի, ճիշտ ինֆորմացիայի պակասից ես ունեցա նման վախեր, հաղթահարել եմ այդ ամեն ինչը, վախերը հիմա վստահ եմ իմ ուժերին, վստահ եմ մեր կազմակերպությանը ու այն ինչը, որ բարձրացած ու ինչ որ ինձ շատ դուր եկել մեր կազմակերպության մեջ, որ Faber-Lic-ը Հայաստանում ունի պաշտոնական ներկայացուցչություն, այսինքն ինքը ուղղակի կազմակերպություն չի մի քանի տարվա համար, մի քանի որոշ ժամանակի համար, հա, ինքը եղել է, կա ու վստահ եմ, որ կլինի։ Այո, Faber-Lic-ը 20 տարուց ավել է արդեն, որ առհասարակ է գործունեությունը ծավալում, ունի պաշտոնական ներկայացուցչություն Հայաստանում ու նաև շուրջ 40 երկրներում։ Հա, ու ինքը չի կարա ուղղակի լինի բուրգի տարբերակ, եթե ինչ-որ մեկը մտածում է, որ կարա, ասենք, լինի դա բուրգ, չի կարա դա բուրգի տարբերակով լինի, որովհետև Էրեխեջան բուրգը չէր կարա 20 տարի դիմանար ու լիներ մի անունով կազմակերպություն, կարճ ասեմ, հա, որովհետև ինքը անընդհատ կվերանվանվեր, ապրես, անիջան դրածնում ես մեզ, 97 թվականից դիպեր Faber-Lic ընկերությունը, ինքը կա, ինքը հաստատուն է ու ինքը ընդլայնվում է ու ինքը մենակ
մեծանալու է ու շատանալու է ու տարածքներ ու իր հնարավորություններ մենակ ընդլայնվելու են։ Իսկ բուրգերը, ես էլ եմ շատ ծանոթ բուրգերին, ինքս չեմ եղել, բայց կողքից լսել եմ, տեսել եմ, ծանոթ եմ, որ մարդիկ շատ-շատ քաշվել են այդ բուրգերում, մեծ-մեծ ներդրումներ են արել ու մի քանի ամիս հետո, դաշ տարի չի անցել, իրանք մնացել են ձեռնունայն պարտքերի ու դենց մի բան ասեմ, կարելի է, ինձ շատ ադուր եկել նաև, որ Ֆաբերլիկը զբաղվում է բարեգործությամբ, ունի մանկատներ, ունի բարեգործական խմբեր, ես այդ շատ եմ ինքս հավանում, շատ, որտեղ ոչ բոլորը հիմա կազմակերպություն, որպես կազմակերպությունը, կարան զբաղվեն նման բարեգործությամբ, այդ շատ կովելի է, շատ ողջունելի է։ Ես ինքս դրա մասին չգիտեի, ու գրանցվել չէի մտածել, միջև գրանցվելս չգիտեի, գրանցվելուց հետո եմ դրա մասին իմացել, որ այո, մեր ընկերության Լորենը, հիմնադիրը, Ալեքսեյ Նիչայևը, ունի բարեգործական կազմակերպություններ, այո, ծառատունկեր է կազմակերպում, բարեգործություն է կազմակերպում, ու նաև կրկին վերադառնամ վերջին օրերին, որ երբ որ այս իրավիճակը սկսվեց ու կար պահանջարկ անտիսեպտիկների ինչ-որ բաների, հա, ինքը արտադրեց, որոշեց, որ իրանց որոշ գործարանների մի մասը, հա, իրանք ամբողջությամբ ձևափոխեցին ու սկսեցին հակաբակտերիալ միջոցներ արտադրել, որոնց մի մասը ուղղակի նվիրատվություն կատարեց Մոսկվայում հենց այդ համաճարակի համար, այդ ստեղծված հատուկ կոմիտե կար, այնտեղ ոնց որ ուղակի անշահախնդիր, հա, իրանք կրկին ոնց որ բարեգործություն մարդկանց տրամադրեցին ուղակի, դա, իսկ հիմա մենք այդ հակաբակտերիալ միջոցում ենք վաճարքի, ինչը որ նույնպես շատ ուղջունելի է, որտեղ ինքը իրականում ոչ միայն համաճարակի ժամանակ է պետք գալու, այլ առհասարակ ինքը պետք է, պետքական առօրյա օգտագործման համար։ Հա, ու ես ուրախ եմ շատ, որ մենք նույնպես ունենք արդեն այդ միջոցը մեր պրոդուկցիայում, կրկին ընդլայնվեցի։ Չգիտեմ մեր աղջիկներից ովքեր որ միացած են, կունենան ինչ-որ մեզ հարցեր, կամ դու ունես ինչ-որ հարց, որը որ դեռևս քեզ մոտ հարց է ու դու կուզենայիր իմանայիր։ Ой. Չէ, չեմ կարող հիմա վերհիշեմ ինչ հարցունեմ, որտեվ հարցերի դեպքում ես միանգամից դիմում եմ։ Ու այդ պահին ուզում եմ անպայման ստանամ իմ հարցից պատասխանը։ Հարցեր չունեմ։ Նաստավնիկս ու ձեր իհարկե միջոցով շնորհակալ եմ ձեզ։ Բոլորից եմ շնորհակալ, որ ամեն պահի ինչ հարցով դիմել եմ, արագ պատասխանել եք ու ինչ ու իմ հարցը պատասխան չեք թողել։ Շնորհակալ եմ։ Հիմա հարցեր չունի։ Ապրեշատ։ Շատ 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 ուրախ եմ, որ հենց իմ թիմում ես, որ հենց մեզ հետ ես համագործակցում։ Ուրախ եմ, որ վստահել ես, որ ուսումնասիրել ես, հասկացել ես այստեղի առավելությունները։ Նշեմ նաև, որ Ֆաբերլիկն ունի սեփական արտադրանք, սեփական արտադրանք, գործարան, արդեն գործարան ունի, գործարանը Մոսկվայում է գտնվում, ունի սեփական արտադրանք, ունի համատեղ արտադրանքներ տարբեր երկրների հետ, մեր մակրող միջոցներ, տան մակրող միջոցները Գերմանիայի հետ արտադրություն են, որը որ բարձրորակ է, որը որ էկոլոգիապես մաքուր է, ամեն ինչ դուք կարող եք կաբինետում գտնել, եթե գրանցված չեք, ուղղակի հավաքում եք paperlik.com, եւ այնտեղ նայում եք բաժինները եւ կտեսնեք հաստատ, որ էկոլոգիապես մաքուր արտադրանքա, որը որ շատ կարեւոր է, որ չի փորձարկվում կենդանիների վրա։ Կոսմետիկան թթվածնային է։ Կոսմետիկան թթվածնային է, ապես ոչ մի կենդանի ոնց որ զոհ չի դառնում, այլ հա, փորձարկումների անգամ ոնց որ
չկայելի տենց բան մեր ընկերությունում ու ինչը որ շատ շատ կարևոր է, ես գիտեմ որ շատ երկրներ հենց միայն այդ պայմանով են մեզ հետ համագործակցում, որ մենք ունենք նման սերտիֆիկատ ու չենք փորձարկում մեր ապրանքները կենդանիների վրա։ Մերսի Անջան, Անին ձեզ գրելա, ինչպես կարող ենք ուրեմն գրանցվել, եթե ցանկություն ունկա գրանցվել մեր Ֆաբերլիկում, ինչպես կարող ենք գրանցվել։ Ինչպես կարող ենք գրանցվել, եթե խոսքը հիմա ներկա պահին այստեղ որևէ մեկը ցանկանում է կամ ով նայի հետագայում ես ձայնագրությունը, կարող եք դիմել կամ ինձ անձնական նամակով կամ լերային, երկուսից տվյալներն էլ ես անպայման ներքևում կթողեմ տեսանյութի, եւ մենք ձեզ ավելի մանրամասն կտեղեկացնենք, թե ինչպես կարելի է գրանցվել։ Ասեմ, որ գրանցումը իրանց մեծ բան չի պահանջում, ուղղակի մի քանի տվյալներ անում հասկանում, ամենակարևորը անվճար հեռախոսը համար, այո, գրանցումն անվճար է, գրանցվելով ուսուցումն անվճար, ոչինչ չեք ստորագրում, այո, միայն ձեռք բերում եք հնարավորություն գնելու լավ ապրանքներ և նաև զարգացնելու բիզնես։ Հիմա նշեմ, որ մեզ մոտ 10-րդ կատալոգն է, մենք իմ ձեռքի տակ է, ողջույն բոլորին, 10-րդ կատալոգն է մեզ մոտ ընթանում, ինքը միջև ամսի 19-ն է գործելու, և բոլոր մեր նորեկները, ովքեր որ կգրանցվեն այս ընթացքում, իրենք կստանան իրենց գնումի դիմաց, քանի որ այստեղ գրանցվում ենք ոչ թե ուղղակի գրանցվելու համար, այլ գրանցվում ենք մեր խանութը փոխելու, մեր հերթական գնումի դիմաց, այսինքն առաջին նորեկը կստանա այս 3 միջոցներ։ Պատկերացրեք, որ դուք գնում եք խանութ, կատարում եք ձեր առօրյա գնումները, եւ ոչինչ չստանալու փոխարեն, ինչը հաճախ ալինում, դուք ստանում եք բծահան, լաքահանիչ, լվացքի փոշի եւ կոնդիցիոներ։ Անվճար, ուղղակի։ Ուղղակի նրա համար, որ դուք օգտվում եք այս ընկերությունից։ Ինձ թվում է դրանից ավելի հաճելի ու լավ բան չկա, կարծես։ Գրել եմ, որ Հայաստանում երևի ավելի շատ են օգտագործում Ֆաբերլիկից, քան Ռուսաստանում, երևի այդ ձևը։ Ինձ թվում է ուղղակի Հայաստանի մասշտաբը մի փոքր ավելի փոքր է, դրա համար մենք տենց տեղեկացված ենք։ Միհած զվարճանի տան պատմեմ, վերջերս մեզ հյուրեր եկել իմ մորակույրը, ինքը ուրիշ քաղաքում ապրում, երևի տենց տեղեկացված չէր, որ ես գրանցված եմ կամ լիարժեք պատկերացում չուներ ինչ եմ ստանում, այկավ դե մեր տան մաքրող միջոցները ամենտեղ դրված, ամեն ինչ, նու երևում է, հա, նստած էինք, շփվում էինք, ես դուրս եկա աշխատանքից բերում ով սենյակ, խոհանոցից եկա սենյակ, աշխատասենյակ իմ, ու այստեղից լսում եմ, որ մամաս մորքուրս խոսում են իրար հետ, ու մորքուրս ասում է, լսի ասում է, ձեզ մոտ ոնց որ Ֆաբերլիկը շատ տարածված, մամաս ասեց, որ ոչ, տարածված այնքանով, որ մենք ուղղակի գնումները մեր կատարում ենք ոչ թե սովորական խանութից, այլ կոնկրետ այդ խանութից, որ օրինակ լիներ X խանութ ու լիներ տարբեր ապրանքներ ու վրան գրված լիներ XXXX, դուք մտածեիք ու որ այդտեղից առնեիք քո ապրանքները, կմտածեիք, որ այդ X խանութը շատ ավելի շատ է տարածված, քան մնացածը, ուղղակի գնումները այնտեղ ենք մենք կազմակերպում։ Մի բան կարող եմ ասել, Նեյք։ Հա, գրանցվելուց հետո երբ որ առաջարկում էի, հա, այսինքն կիսվում էի ուրեմն իմ մտքերով, իմ ամեն ինչով հարազատներից, անոտներից մոտ, իրանք ինձ հարցնում էին, լեր, բայց ախր սաղ այդ գործին են, բոլորը զբաղվում են այդ գործով, իմ մոտից ոչ մեկ ապրանք չի առնելու, ու ես եթե այդքան զբաղվում են, եթե այդքան մարդիկ կան, արդյոք կստացվի իմ աշխատանքը, արդյոք ես կկարանամ առաջ գնամ, չէ՞ որ բոլորը այդ գործին են։ Հիմա խնդրեմ պատասխան։ Ինչ կասես, Նեյք։ Իհարկե ես պատասխանել եմ,
հետո կասեմ ոնց եմ վնասվում։ Ահա, լավ, հիմա կարող եմ ասել։ Այդ գործին լավ ասա։ Հիմա կարող եմ ասել, ես պատասխանեցի, որ նախ առաջինը դու օգտվում ես քեզ համար, եթե նույն տրամաբանությամբ կարող ենք մտածել, որ կա սուպերմարկետ, բոլորս օգտվում ենք դեղից, եթե մնացած օգտվում են, ես էլ գնամ օգտվեմ, հա դու էլ գնա օգտվի, քո քեզ համար, քո տան մակրոխ միջոցներ, քեզ ամենաանհրաժեշտ պարագաներ, հա, հիգենիայի պարագաներ եւ ամեն ինչ, պիտի գնաես, պիտի գնաես։ Ամսական չեմ կարծում, այտենց մարդ չկով, չի ուզենա լողանա, չի լվացվում, չի լողանում, չի մաքրվում, այտենց մարդ չկա։ Այսինքն դու քո տրադիցիոնի դարձած, ուրեմն, սուպերմարկետը խանութը փոխում ես մեր Faberlic ընկերության հետ, օգտվում ես մեր Faberlic-ից ու փոխարենը շահում ես լիքը բոնուսներ, ունենում ես ունենում ես լիքը, ուրեմն, նվերներ։ Այդ ձև, հա, ու ինչի չօգտվել։ Հետո որ հարցնում են, ով կառնի ինձ մոտից, հա, ապրանքաշրջանառություն, ում ես կարող եմ վաճառել։ Չեմ չափազանցնում, անկեղծ եմ ասում, դիտողների մեջ էլ կունենամ, ուրեմն, լիք մարդիկ, ովքեր հաստատ կասեն, մեր տարածքում երևի 5-6 աշխատող կա Faberlic, մեր տարածքում, հենց մեր շրջանում, մեր թաղամասում, հա, ունենք 5-6 աշխատող Faberlic-ում, բայց բոլորը ինձանից են խորհրդարձնում, բոլորը ինձանից են ինչ-որ ապրանքներից հետաքրքրված, բոլորը ինձ մոտ են գալիս կատալոգի համար, հա, այդ արդեն քեզանից է գալիս, թե դու ոնց ես ներկայացնում, ինչ տեսակ, ինչ ոնց է քո մոտեցման ձևը, հա, ինչ մոտեցում ցույց կտաս, որ մարդիկ դրանից շահագրգռված կուզենան արդեն նորից գան քեզ մոտ, այլ ոչ թե այն մարդու մոտ, ով ուղղակի ասում է, հա, այս ապրանքն է ու վсё։ Դրա համար մտածում եմ, որ այդ ամեն ինչը քեզանից է կախված ու քեզանից է գալիս, եթե դու շատ լավ աշխատես, եթե դու ուզենաս, որ վաճառես տվյալ ապրանքը, ուզենաս, որ մարդիկ ճիշտ ինֆորմացված լինեն քո կողմից, ուրեմն կլինեն, ամեն ինչ քո ձեռքերում է։ Միանշանակ ամեն ինչ քո ձեռքերում է, ու ես պարագայում, թե վաճառք, թե բիզնես տարբերակ, թե ինչ-որ գործունեություն Faberlic-ում, պետք է անել գրագետ։ Հիմա եթե գալիս ենք վաճառքի հարցով կոնկրետ քեզ մոտ են գալիս, ուրեմն դու անում ես գրագետ վաճառք, տալիս ես մարդկանց սպառիչ պատասխան, ու ճիշտ խորհուրդ ես իրան տալիս, ապրես դու, իսկ ինչ վերաբերում է բոլորը Faberlic-ում են, ու ես ինչ կարամ անեմ, ես ոնց կարամ անեմ, ամենա տարածված ու ամենա հաճախ հնչող հարցերից մեկն է, կամ կարծիքներից մեկն է, նշեցի, որ ընկերությունը համագործակցում է 42 երկրների հետ, ես հիմա ինքս ներկապահին Ռուսաստանում եմ, ապրում եմ այստեղ, աշխատում եմ, ու նաև զուգահեռ զարգացնում եմ իմ բիզնես, հա, իմ նաստավնիկը ինձ գրանցել է Հայաստանից, իմ թիմի մի մասը Հայաստանում, մի մասը Ռուսաստանում, ունեմ կոնսուլտանտներ Վրաստանից, Ուկրաինայից, Եվրոպայից, այսինքն նենց չի, չէ, որ բոլորը Faberlic-ում են, հետո դուք չգիտեք Իսպանիայում կամ Ռուսաստանում անծայրածիր, քանի հոգի կա գրանցված Faberlic-ում, Մի սահմանափակվեք ձեր ծանոթներով։ Ձեր ծանոթները, հա, կարող է շատերը հենց կոնկրետ ձեր շրջապատում, կամ այն ծանոթները, ով առաջին է կամ մտքին Faberlic տեսելուց, արդեն գրանցված են։ Բա ինչ անենք, տենց էլ է պատահում։ Բայց կան շատ-շատ մարդիկ, ովքեր դեռ գրանցված են, ու ավելին ասեմ, երեխեք, շատ-շատ մարդիկ, ինֆորմացիա եմ ասում, հա, կան շատ-շատ մարդիկ, ովքեր բացարձակ չգիտեն Faberlic-ի ինչա։ Մի բան ասեմ, ես միշտ սենց միտք ունեմ, հա, որ դասարանում ոչ բոլորն են գերազանցիկ, հա, սովորողներ կան, բայց ոչ բոլորն են գերազանցիկ, այսինքն դեզանց յուրաքանչյուրը կարա դառնա հենց այդ գերազանցիկը, բայց չկա տենց դասարան, որ, չգիտեմ, բոլորը կարող են դառնալ գերազանցիկ կամ սովորեն, չկա նման դասարան։ Այո, 100%-ով ոչ մի բան չկա, ճիշտ է, համաձայն եմ։ Եվ երրորդը կամ այսպես հասկացողություն, սերնդափոխություն, հա, որ այն մարդը, ով, որ, այսինքն ինչ, մարդիկ չեն վերջանում, էլի,
բոլորը գրանցված չեն կարող լինեն, որովհետև 2 տարի առաջ մարդը եղել է 16 տարեկան, այսօր ինքը արդեն 18 տարեկան է եւ այդպես շարունակ 14-ը դառնալ է 16, մեր ընկերությունում գրանցում ենք 16 տարեկանից, բայց ես անձամբ ինքս ասեմ, որ մի փոքր օգտվում եմ առավելություններից, որ ես ինքս եմ ընտրում, ում հետ աշխատեմ եւ ես ինքս եմ ընտրում ում առաջարկանեմ, ում հետ աշխատեմ, բայց աշխատելու հնարավորություն ունենք 16 տարեկանից, այսինքն այն անձով արդեն ունի անձնագիր, ինքը արդեն կարող է գրանցվի եւ օգտվի, ամենաառաջինը օգտվի համար։ Ես կան նաև մարդիկ, ովքեր գրանցված են եղել, ուղղակի գրանցված են եղել, չգիտեմ, ասելով, որ չի ստացվում ինձ մոտ, բայց չեմ կարծում, այնտեղ մարդ չկա, որ շատ ուզենա մի բան ու չստացվի իր մոտ, պարզապես երևի ալարելա, հա, տեղից շարժվել ու դուրս է մնացել, այսինքն եթե ունենք նաև այդ տեսակ մարդկանց, հա, ովքեր գրանցված են եղել, բայց հիմա նորից են ուզում գրանցվել, ինչ կասես իրանց մասին մեկ, եթե նորից են ուզում գրանցվել, ժամանակին գրանցված են եղել ու չի ստացվել իրանց մոտ աշխատելը մեր ֆիրմայում։ Դες, ուրեմն ընկերությունը ունի շատ պարզ կանոններ, որ ամեն մարդ, յուրաքանչյուր անձ պետք է ունենա մի գրանցման համար, հա, լոգին կոչված։ Այսինքն, եթե ես հիմա ներկապահին գրանցված եմ, ես իրավունք չունեմ երկրորդ անգամ գրանցվել։ Բայց եթե ինչ-ինչ պատճառներով, որովհետև մի բան եմ նշում, ընկերությունը ուղակի գրանցումներ, այսպես որ մարդ պրոստը գրանցվի ու լինի չօգտվի, այդպես չի անում, հա, այսինքն կարաս գրանցվես, բայց եթե դու ոչինչ չես անում, մի որոշ ժամանակ հետո ողջույն են ջան, ուրախ եմ որ միացար ապրես, մի որոշ ժամանակ հետո ինքը ոնց որ ջնջվում է, դուրս է գալիս, իրեն մաքրում ընկերությունը, ու բոլոր պասիվներին, ովքեր որ չեն օգտվում, այսինքն ընկերությանը իրանք այդքան էլ պետք չէ, ինքը մաքրում է, ինքը չի պահում այսի մաքրած։ Եվ եթե ինչ-ինչ պատճառներով ես, այնտեղ բան չի լինի, բայց օրինակը ինձ վրա բերեմ, չօգտվեմ, մի որոշ ժամանակ հետո, իսկ ավելի կոնկրետ 18 կատալոգ հետո, 1 տարի հետո ես ջնջվում եմ։ Եվ ջնջվելով ես արդեն չունեմ լոգին, եւ ցանկության դեպքում հետագայում կարող եմ նորից գրանցվել, այսինքն եթե մարդ ինչ-որ ժամանակ եղել է, հետո ջնջվել է ու հաստատ ջնջվել է, ինքը հաստատ կարա գրանցվի։ Այսինքն այն մարդիկ, ովքեր հիմա մտածում են, որ չեն կարողանա նորից աշխատեն, մի հուսահատվեք, ձեզ մոտ կստացվի։ Եթե չեք ջնջվել, սպասեք, անպայման կջնջվեք եւ նորից կսկսեք ձեր գործունեությունը, բայց արդեն ուրիշ ձև։ Կան շատ մարդիկ, ու իմ թիմում էլ կան նման մարդիկ, իմ ծանոթների մեջ էլ կան մարդիկ, ովքեր որ գրանցված են եղել, չեն հասկացել ինչ պետք է անել, ուղեկցությունը նորմալ չի եղել, կամ իրանք լիարժեք իրանց ոնց որ պատրաստ չեն եղել մի խոսքով այդ մարդիկ, կամ ջնջվել են, կամ դեռևս ոչինչ չեն անում, բայց դեռևս գրանցված են, ինչու՞ չէ, նաև տեղեկատվություն չեն ունեցել բիզնեսի մասին, բայց իմանալով բիզնեսի մասին ասում են օգնի ինձ, բայց ես ցավոք սրտի, եթե իմ թիմում չեք գրանցված, ցավոք սրտի օգնել չեմ կարողանա ձեզ, որովհետև դա այդքան էլ թույլատրելի չի, իսկ մենք աշխատում ենք կանոններով, այնպես որ եթե դուք ինչ-որ ժամանակ առաջ եղել եք գրանցված կամ աշխատել եք, չեք աշխատել եւ հիմա գրանցված չեք ընկերությունում, բայց բիզնեսի մասին առաջին անգամ լսեցիք եւ ցանկանաք փորձել, անպայման դիմեք, մենք ձեզ կօգնենք։ Նաեւ ես գիտեմ, որ մեր ուրեմն կազմակերպությունը հնարավորություն է տալիս նաեւ մայրերին, մայր ծնողներին, հա, հիանալի հնարավորություններ է տալիս, ինչ կասես մայրիկներին մեր։ Մենք ունենք շատ լավ բոնուսներ, շատ լավ առավելություններ, եւ նույնպես մայրիկների համար ունենք բոնուս առավելություն, որոշակի ստատուսին հասնելուց հետո,
որը որ հիմա ավելի քչացրել են, հա, այդ ոնց որ շեմը, առաջ ավելի բարձր էր, հիմա ավելի քիչ են դարձրել այդ շեմը, ինչը որ ողջունելի է, որովհետև շատ-շատ ավելի աղջիկներ կարողանան օգտվել։ Մեկ բալիկի համար ստանում են գումարը, հիմա դրամով ճիշտ ասած չեմ կարա հիշեմ, եթե իմ գործընկերուհիներից ինչ-որ մեկը կհիշի, խնդրում եմ ինձ լրացրեք կոմենտներում։ Մի խոսքով, մեր մայրիկները ստանում են բոնուսներ, այսինքն իրանք ողջույն, անջան, ինձ թվում է դու մայրության բոնուսը կարողանաս ասել, ուշիր, ինձ խնդրում եմ դրամով մայրության բոնուսի մասին, օ, 24,000, դա կարծեմ 18,000 մեկ բալիկի համար է, 24-ը երևի 2, եթե ես չեմ սխալվում, ուղղակի դրամով հիմա չեմ հիշում, բայց փաստը այն է, որ մեր մայրիկները, մեր երիտասարդ մայրիկները մայրության և որդեգրման, շնորհակալ եմ Անի ջան, բոնուսի հնարավորություն ունեն, իրանք մեկ տարի շարունակ ամեն իրենց երկամուտի հետ, ամեն կատալոգ կստանան գումար, որը որ տարեկան, ոնց որ ասեց մեր Անին, կազմում 20, հա, 221,000 դրամ կազմում տարեկան, և ինքը բաժանվում է 18 կատալոգի վրա, քանի որ մենք ունենք 18 կատալոգ, այսինքն մենք մեր եկամուտը 18 անգամ ենք ստանում, մենք աշխատավարձ, այսպես ասած, ստանում ենք 18 անգամ, ոչ թե 12, ոնց որ բոլորը, դա էլ եւս առավելություն, ունենք շատ-շատ բոնուսներ ու 442,000 երկու և ավել բալիկների համար։ Նշեմ, որ ինքը ինձ համար շատ հետաքրքիր էր, որ ինքը ոչ միայն մայրության բոնուս է, այլ նաև որդեգրման, այսինքն ընկերությունը նաև որդեգրումն է խրախուսում և պարգևատրում։ Մերսի շատ աղջիկներ ջան, ապրեք։ Էլ ինչ ասենք, էլ ինչ, եթե կան հարցեր, որովհետև կարծես թե ամեն ինչ ներկայացրեցինք, եթե կա ինչ-որ լրացում, եթե ինչ-որ հարցեր գտաք, տեսնում եմ, որ այստեղ կան հետևորդներ, ում ես չեմ ճանաչում, այսինքն ուղղակի մեր հետևորդներն են, ոչ թե իմ թիմակիցները, կարող են պատպիշիքներից էլ կան, հետևում են, ողջունում եմ բոլորին, կարող են հարցեր տալ, եթե հարցերն է, կանպայման գրեք հարցերը, մենք սիրով կպատասխանենք։ Նայեք, խնդրում եմ Արամասնի, որ նաև ունենք ուրեմն ճամփորդություն, ունենք ճամփորդություն, ընկերությունը հնարավորություն է տալիս որոշ ստատուս հա զբաղեցնելուց հետո ճամփորդել մեջ ուզած երկրում։ Ես խնդրում եմ Արամասնիր, ճամփորդության հնարավորություն տալիս է, որը որ մեր առավելություններից մեկն է, եւ ամենամոտ ճամփորդությունը լինելու է հեսակ ասեմ, ճամփորդությունը ամենամոտը, հա, հիմա լինելու է հոկտեմբեր ամսին, հոկտեմբեր ամսին մեր տնորենները, ասեմ, որ կրկին ընկերությունը արելա, ոնց որ ասաց, գնացելա ընդառաջ մեր կոնսուլտանտներին, և եթե առաջ դա թանկարժեք տնորեններն էին, այսինքն բարձր ոչմով, հա, հիմա ուղակի տնորենը արդեն կարող է գնալ ճամփորդել, և հոկտեմբերին մեր տնորենները գնալու են հերթական ճամփորդության ընկերության կողմից, բոլորովին անվճար, ու նշեմ նաև, եթե կա հնարավորություն ընտանեկան բիզնեսի, այսինքն կին և ամուսին կարող են միասին բիզնես վարեն, և այդ ճամփորդությունը իրանք միասին է ստանում, այսինքն երկու հոգի անվճար լրիվ գնում է մեկ շաբաթ 10 օր աճիկ, երկու անձի համար ուղևորություն դեպի այս անգամ Թուրքիա, նախորդ տարիներն եղել է Բալի, Իտալիա,
Ես անգամ Թուրքիան։ Վեր ջան, մեզ մնաց 10 վայրկյան։ Okay, մի հարց էլ նեք ու վերջ։ Կարող եմ։ Կարող ենք նորից միանալ։ Ես միացա, Նեք ջան։ Ապրես, չէի ուզում այսպես առանց հաջողանելու նաև քնայինք, քանի որ կային հարցեր, ես ֆիքսել էի հարցը։ Ուզում եմ պայման պատասխանեի ու քո հարցն էլ չէի ուզում անպատասխան թողնել, դրա համար մի փոքր էլ խոսանք, աննկատ անցավ այս 1 ժամը։ Հարցը տամ, Նեք։ Ուրեմն, ես գիտեմ, որ մեր ընկերությունը տալիս է հնարություն նաև մեր թողած բիզնեսը, ժառանգություն։ Այսինքն մեր երեխաներին, ում որ ուզենք, հա, խնդրում եմ մանրամասնիր։ Այո, առավելություններից եւս մեկն է նշում դու, որ մենք հնարավորություն ունենք մեր բիզնեսը թողենք ժառանգություն։ Ու ոչ միայն երեխաներին, դե բնականաբար առաջինում երեխաներին, բայց ցանկացած smart-ու, ոնց որ ասենք, կարող է ժառանգություն թողնել, այնպես էլ քո բիզնեսը կարող է ժառանգություն թողնել, այսինքն դու ոնց որ ինչ որ բանկ ունենաս արած քո փոքր, այսինքն քո արած աշխատանքը մի օր չի ավարտվելու, ջուրը չի ընկնելու, թողելու է։ Առհասարակ ես չեմ կարծում, որ այստեղ գործունեությունը կարա ավարտվի, որովհետև երբ կարենք ավարտվի, երբ որ մենք դադարենք լողանալ, լվացվել, տուն մաքրել եւ օգտվել այս առաջին անհրաժեշտության պարականներից, իսկ կարծում եմ, որ այդ օրը դժվար թե գա, դժվար։ Նախնադար անցնենք եւ չլողանանք։ Ես չեմ կարծում։ Այդպես կարող է բարելավվել ձեր բիզնեսը, իհարկե շարունակելով, եթե կշարունակեն ձեր ժառանգորդները, հա։ Իսկ այտենց բիզնեսից չեմ կարծում, այտենց ուղղակի կարելի է հրաժարվել, վերցնելու հրաժարվել, շարունակելով։ Ամենակարևորը, որ այստեղ չկան ներդրումներ եւ հարցը ինչպես կարելի է գրանցվել եւ վճարման մասին է, չէ՞, հարցը կարծեմ։ Գրանցումը լրի ամբողջությամբ անվճար է եւ վճարումներ բացարձակապես չկա։ Դուք գրանցվում եք ընկերությունում ուղակի գնումներ կատարելու համար։ Առաջինը գնումներ կատարելու համար փոխում եք ձեր սովորական խանութը on-line խանութով եւ դրա շնորհիվ հենց գումար վաստակել ապրանքաշրջանառության միջոցով։ Այսինքն բերելով ձեր նման գնորդներ ձեր բիզնես։ Նաև ասենք, որ նեք բոլորն են մարդիկ, ովքեր չեն ուզենա նորի շարունակեն, հա, գործունեությունը մեր կամպանիայում, հա, ինչ կլինի իրենց հետ, ոչինչ, պարզապես դուրս են գալիս, այսինքն կորցնելու ոչինչ չկա, գումարային կորցնելու ինչ-որ ռիսկեր չկան, ուղղակի տվյալ մարդը, տվյալ անձնավորությունը դուրս է գալիս մեր կազմակերպությունից։ Ասենք օրինակ, ոնց որ դու գնում ես քո կողքի շենքի տակ գտնվող խանութը, ու այնտեղից մեզ քո գնումները, չէ՞, բայց դու լրիվ իրավունք ունես այլևս այնտեղ չգնալու, ոչ մի պարտավորվածություն իրանցեն դու չունես, նույնն էլ էստեղ գրանցվելով դու ուղղակի բացում ես քո on-line խանութը, եթե ուղղակի գրանցվողի մասին ախոսքը, չնայած աշխատողն էլ ոչ մի պարտավորվածություն ընկերության առաջ ինքը չունի։ Գրանցվելով մենք ուղղակի ունենում ենք մեր սեփական on-line խանութը, որտեղից կարող ենք կատարել գնումներ, բայց կարող ենք մի օր որոշել, որ մենք չենք ուզում լավ ապրանքներից օգտվենք ու չենք կատարում։ Նաև այն փաստն է, շատ դուր եկել, նեք, երբ որ գնում ես սովորական խանութից ես գնումներ կատարում, հա, տվյալ խանութի տերը կամ աշխատողը քեզ նվեր չի տալիս, անգամ լուցկին, որ արժի 10 դրամ այսօրվա դրությամբ, կամ ինչ որ տոպրակ, հա, հաշվում են գումար ու հենց այնպես քեզ նվեր չի տալիս, բայց մեր կազմակերպությունը հնարավորություն է տալիս, որ դու կուտակես բոնուսներ, ունենաս նվերներ, եւ ինչու՞ չէ, նաեւ ունենաս ստաբիլ աջող աշխատավարձ, այսինքն այո, համենք քեզ լավ հնարավորություններ է տալիս օգտվելու դեպքում,
Իսկ խելացի մարդիկ չեմ կարծում, որ չեն օգտվի։ Շահավետ կատարել գնումները, միանշանակ։ Եվ մի բան էլ ասեմ, երբ որ առիթա լինում խանութ դուրս գալու, այսպես երկար կանգնում նայում էի, այս վերջերս էր, նայում էի ցայնիկներին, գնապիտակներին ու մտածում էի, ինչքան ինձի բոնուս սրանից գալու, եւ հասկացա, որ սա ուղղակի խանութ է, բոնուս բացարձակ չի գալու, նխուր-տխուր գնացի ենք, մեր ոչ մի բան չարավորը մտնել, սենց մի անգամի բան է, այլ բոնուս չի գալու։ Նշեմ նաեւ, որ այս կատալոգում մենք ունենք բոնուսի մասին, որ խոսացիր, հա՞, կտրոններ, կուպոններ, 50% զեղչի կուպոններ ունենք, որը որ եւս առավելություն է, այսինքն ձեր գնումների դիմաց։ Ճիշտ է, Արմինե ջան։ Ինչի համը։ Ընկերությունը մեզ տալիս է կտրոններ, որոնք որ մենք հետագայում կարող ենք օգտագործել զեղչով ապրանք վերցնելու համար, 50% կտրոններ է տալի մեր գնումների դիմաց, ու քանի որ ես, մենք ամբողջ ընտանիքով ամբողջ մեր գնումները ստանում, ես շատ ունեմ այդ կտրոններից, այո, ես ասած կատալոգում իմ կատարած գնումներն են, ես VIP կոնսուլտանտ եմ, որը որ եւս շատ առավելություն է ինձ տալիս, այսինքն ես շատ-շատ բաներից եմ օգտվում որպես VIP կոնսուլտանտ, նախ այդ քո նշած բոնուսները, որը որ այդքան հավանել ես, ես 100 բոնուս եմ կարողանում ընդհացում, եւ ինչը որ ինձ է շատ դուր գալիս, ես նախ ունեմ ամեն կատալոգ մեկ ապրանքի վրա 70% զեղչ, մեկ ապրանք կարող եմ յուրաքանչյուր 21 օրը մեկ վերցնել 70% զեղչով։ Եվ ունեմ հնարավորություն բոլոր մեկնորույթները պատվիրել ավելի շուտ, քան մնացածը, որովհետև ես VIP խորհրդատու եմ, ունեմ այդ հնարավորությունը երկու շաբաթ շուտ ավելի, քան ավիցալ մեկնարկ կտրվի, հա, մեր կատալոգի, ես երկու շաբաթ շուտ ավելի հնարավորություն ունեմ ձեռք բերելու ապրանքները, ինչ այլոց ես պատվերես, որ պապաս բերեց, ինքը արել եմ անցած կատալոգում, հենց նորույթներ են, և շատ շուտով նաև իմ հետևորդների հետ և գործընկերների հետ կկիսվեմ իմ նորույթներով, շատ շուտականներով։ Ինքս էլ դեռ չեմ ստացել, բայց կգնամ, կվերցնեմ անպայման։ Նայեք, իսկ այն հարցին, ինչու չի կարելի մեր ապրանքները վաճառել սովորական խանութներում։ Շատ լավ հարց, քանի որ մեր ընկերությունը ցանցային բիզնես է, ցանցային մարքեթինգի բիզնես է, եւ մեր ընկերությունը ուղիղ վաճարկների կազմակերպություն է, իսկ ինչ հայրենց ներկայացնում ուղիղ վաճարկ, այսինքն մենք արտադրողից միանգամից ստանում ենք սպառողը, անգամ եթե վաճարկով զբաղվող կոնսուլտանտը ինքը մեկը սպառողը հանդիսանում, որովհետեւ ինքն է գրանցված ընկերություն, և այդպես ուղակի խանութներում վաճարկ անելը ընկերության կողմից արգելված է, և եթե կան մարդիկ, ովքեր որ այդպիսի գործունեություն են ծավալում, ասեմ, որ սիրելիներս, դա կանոններից մեկն է, որը որ դուք խախտում եք, չի կարելի, իհարկե Եվ եթե ընկերությունը տեղեկանա, իսկ կարծում եմ վաղ թե ուշ կտեղեկանա, ձեզ սպասվում են տուգանքներ, չեմ ուզում հիմա տենց պատբաներից խոսամ, բայց այսինքն այն գումարը իր ամեն ինչով, այսինքն այն գումարը, որը որ կազմակերպությունը նախատեսել էր, ուրեմն միջնորդա վճարների համար, հա, այսինքն այն մարդկանց, ովքեր հանդիսանում են միջնորդներ ու միջև խանութ հասնելը կարելի է իրանց վճարել, կազմակերպությունը որոշել է, որ այդ գումարները կարելի է հենց այն սպառողին, ով անմիջապես կապ ունի կազմակերպության մեջ, այլ ոչ թե թանկացնելով իր ապրանքատեսականին, չէ՞, ճիշտ եմ ասում։ Այո, շատ ճիշտ ձևակերպեցիր միտքը, քանի որ մենք
Քանի որ մենք հանդիպում ենք ուղիղ վաճառքների ընկերություն, ստանում ենք արտադրողից միանգամից, պատկերացրեք, եթե բոլոր ապրանքները մենք ստանենք արտադրողից, ու պատկերացրեք, ինչքան ճանապարհ է անցնում մնացած ընկերությունների մասին, կամ թեկուզ եթե մեր ընկերությունը լիներ սովորական, հա, ընկերություն, որը խանութում վաճառվող սովորական ապրանքներ լինի, վաճառել իր ապրանքը խանութում, ինքը պետք է արտադրվեր, հետո գնար խոշոր փոխադրողի հասներ, հա, միջնորդի մոտ, հետո այդ խոշորից մի քիչ ավելի փոքրի եւ այդպես միջև հասներ խանութ, եւ բնականաբար յուրաքանչյուրը, ու դա շատ նորմալ է, ամեն մեկը իր ավելացրած գինը պետք է ավելացնել, որտեղ մարդիկ պետք է այդ ընթացքում եկամուտ ունենան, ինչի համար են դրանք այդ ամենը չանում, հենց այնպես չեն անում, եւ մի ապրանք, որը որ արժի 10 դրամ, ինքը ողջին բոլորին, միջև հասնում է վերջին այդ խանութ, ինքը երևի մի 10 անգամ ավելի թանկանում է, ու այն ապրանքը, որը որ իրականում արժի 10 դրամ, խանութ հասնելուն պես դառնում է 100 դրամ, եւ մնացած բնականաբար բոլոր այդ ապրանքները նույն ճանապարհն են անցնում այդ միջնորդ, այսինքն ապրանքի գինը բարձրանում է, ինչի համար, իսկ որակը մնում է նույնը, որակը մնում է նույնը, ապրանքների գինը բարձրանում է, ինչի համար, որովհետև նախ պետք են տվյալ եթե խանութին, հա, կամ սուպերմարկետին վճարել, ուրեմն հարկեր, հա, վճարել աշխատողներին, կոմունալ վճարումներ, ուլիքը նման լիքը վճարումներ, ծախսել, այո, փոխարենը տուժվում է սպառողը, ինչի համար, որովհետև տվյալ ապրանքի գինը բարձրանում է խանութում դրված, ու մենք գնում ենք թանկ ապրանք ցածր որակով, այո, իսկ մեր ընկերությունը, այո, չի վճարում այդ փոխադրողներին եւ չի վճարում միջնորդավճարներ, միջնորդավճարներ չկան, հավելավճարներ չկան, դուք ստանում եք ձեր ապրանքը արտադրողից, եւ այդ գումարները, որ ինքը պետք է այս կողմեն կողմ ծախսեր, միջև հասներ խանութ եւ այլն, վճարում է այն մարդկանց, ովքեր որ զբաղվում են բիզնեսով։ Եվ այդ բոլոր բոնուսները, նվերները մնում են մեզ, այլ ոչ թե այն մարդկանց, ովքեր միջնորդ են հանդիսանում խանութի տիրաչը, այո, որակի բարձրացման համար, չէ՞, ավելի աշխատում ենք որակ, տես, ուրեմն սովորական խանութի ապրանք եթե վերցնենք, ասենք 1000 դրամանոց, հիմա չեմ կենտրոնանում ինչ որ կոնկրետ ապրանքի վրա, ինչ որ օրինակ թող լինի շամպուն 1000 դրամանոց, եւ մեր շամպունը 1000 դրամանոց, սովորական խանութի ապրանքը միացելը հաշվեք, որ ինքը այդ ճանապարհն անցել է, այսինքն 10 անգամ ավելացված է, գինը մի անգամից իջնում է, որովհետեւ եթե հանենք այդ միջնորդավճարները, այնտեղ մնա 100 դրամ, ու ապրանք, որի վրով որ հենց ծախսել են 1000 դրամ, որովհետև ինքը հենց իր ինքնարժեքով է, դուք ապրանքը գնում եք հենց արտադրողից, ու որակային այնտեղ արդեն միանգամից կզգացվի այդ տարբերությունը հաստատ, այսինքն այստեղ գնումներ կատարելով մենք նաև ապահովում ենք մեզ որակյալ ապրանքով, իսկապես որակյալ ապրանքով։ Իսկապես, ու ես զգացել եմ, մենք միշտ միջև մեր ընկերությունում ուրեմն գրանցվելը, մենք միշտ օգտվում ենք սովորական ատամի մածուկի մասին եմ խոսում, սովորական խանութից ատամի մածուկ օգտագործելու ժամանակ ինքը շատ վատն էր, նախ չուներ նորմալ հոտ, ու իդեպ հայտնի ընկերության կողմից էր արտադրված, որ բոլորին համաշխարհային, հա, բոլորը գիտեն, չուներ նորմալ հոտ, շատ չէր փրփուրում, այսինքն չեմ ասում շատ փրփուր, հա, ատամի մածուկին բնորոշ փրփուր, ու ընդհանրապես ոչ մի գործողություն չէր անում, այսինքն երբ որ դու լվանում էիր ատամներ, դու ավելի շատ հաճույքն էիր զգում, քան թարմություն, որը որ բնորոշ ատամի մածուկին չէ, թարմություն, լավ մաքրություն, չկար նման բաներ, ու ես քանի անգամ գնելուց հետո ուղակի վերցրել ու գցել եմ այդ ապրանքը, ատամի մածուկը, ու ընտանիքս էլ միշտ ջղայնանում է, թե ինչ են արտադրում, իսկ հիմա նման խնդիր չունենք, որտեղ իհարկե փոխել եմ իմ օնլայն խանութս։ Այդ օրինակով նաև հիմա կնշեմ եւս մի խնդիր, որից որ մենք զերծ ենք մնացել, օրինակ
խոշոր ընկերություն ասացիր, չէ՞, ինչքանով ենք մենք վստահ, որ հենց մենք այդ ընկերության ապրանքն ենք օգտագործում։ Մենք գրեթե չենք կարող վստահ լինել, որ մենք այդ ընկերության ապրանքն ենք օգտագործում, որովհետև այդքան ձեռք կանցնելով միջև հասնում ա մեզ, հաստատ ինքը կարա որակը կորցնի, կերծվի ու պարզապես մեզ հասնի ինչ-որ նմանատիպ տուփով, անունով ինչ-որ մի արտադրանք, որը որ բացառապես կապ չունի այդ ընկերության հետ, ինչը որ այս պարագայում մենք հաստատ չունենք ու մենք ոնց որ ապահովագրել ենք մեզ, որ մենք օգտվում ենք որակյալ ու հենց ֆիրմայից, հա, ոչ թե այո, անջապես անհասկանալի ծագման ապրանքից։ Եթե կան հարցեր, եթե մեր հետևորդների մեջ կան մարդիկ, ովքեր որ կցանկանան ցանցային մարքեթինգի մասին իմանալ ինչ-որ մի բան մեզանից հենց հիմա, կարող եք հարցերը տալ, իսկ ընդհանրապես ձայնագրությունը կլինի հասանելի եւ իմ եւ Լերայի էջում, կլինի նաեւ իմ YouTube-յան էջում, հասանելի բաց տարբերակով բնականաբար, և կոնտակտներն էլ անպայման կլինեն, ցանկացած հարցով կարող եք անպայման դիմել, մենք ձեզ օգնենք, եթե ինչ-որ հարցեր կլինեն, որոնք կծակեն հետո, կամ ասենք մեզ կնայեն հետո, հնարավորություն չի լինի ուղիղ եթերում հարց տալ, անպայման կարող եք գրել, մենք սիրով կօգնենք ձեզ, կտանք ինֆորմացիա, և ցանկության դեպքում ուրախ կլինենք տեսնել ձեզ մեր թիմում։ Նշեմ, որ համագործակցությունը կոնկրետ իմ թիմում միայն կանանց հետ է, ընկերությունը առհասարակ չի արգելում տղամարդկանց հետ աշխատելը, բայց ներքին իմ թիմի, հա, այսպես ասած պայմանավորվածությունը ես աշխատում եմ, ես գտել եմ հարմար, այո, միայն աղջիկների եւ կանանց հետ, այդպես եմ գտել ավելի հարմար ինձ համար։ Շնորհակալ եմ շատ մեր աղջիկներին, որ մեր հետևորդներին բոլոր, ովքեր որ մեզ հետևեցին այս մեկ ժամից մի փոքր ավել, ապրեք, որ միացաք, որ մնացեք, մենք ձեր հարցերը եղաք ակտիվ, հուսամ հետաքրքիր էր, հուսամ օգտակար էր, և ինչ-որ չափով կարողացանք օգուտ տալ այն մարդկանց, միգուցե ինֆորմացիայի առումով, հա, ով դեռ մեզ պես մտածում եք կարծրատիպային և դեռ չուներ այդ ինֆորմացիան։ Շնորհակալ եմ նաև, շատ-շատ շնորհակալ եմ քեզ, որ ես եմ շնորհակալ, շատ-շատ խելացի ու հետաքրքիր զրույցի համար եմ նաև շնորհակալ քեզ, քեզ մաղթում եմ մեծ վերելքներ ու հաջողություններ այս պրոյեկտում, մեր թիմում, վստահ եմ, շատ շուտով դու նաև կունենաս քո մեծ թիմը, ոնց որ ունեմ ես մարդ։ Շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ, որ հրավիրեցիք ինձ, ուրախ եմ եթերին մասնակցեմ, ուրախ եմ, որ կամ ձեզ թիմում, ունեմ ձեզ պես լավ ընկերներ, աղջիկներ, ովքեր ամեն պահի կողքսեն, իհարկե քո գլխավորությամբ նեք ջան, քեզ շատ սիրում եմ, քեզ էլ եմ աղթում լիքը հաջողություններ մեր պրոյեկտում, մենք հաստատ կհասնենք մեր ուզած վարսունքին։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր հետևեցին մեզ, նաև իմ ընկերներին, հա, տեսնում էի, որ հետևում եք, հարցերի դեպքում կարող եք գրել, այդպես, շնորհակալ եմ նեք ջան, քեզ շատ սիրում եմ քեզ, ապրես շատ, ես էլ քեզ, բոլորիս լավ օր, լավ տրամադրություն, և ինչու չէ նաև հաճելի ու օգտակար գնումներ։ Okay, ստեսցիմ բոլորին։